ոնց անցավ այս երկու օրը եւ ըստեյության ինչ խոչընդոտների եք հանդիպել։ Որևէ խոչընդոտ չկար։ Արի ես միանգամից խոսեմ։ Որևէ իրական խոչընդոտ չկար ճանապարհին։ Ճիշտ հակառակը, մարդիկ ոգևորված մեզ միանում են։ Ամեն օր նոր մարդիկ, նոր տարբեր գյուղերից, տարբեր բնակավայրերից եւ եկեղեցի էլ բարձանում ենք մարդկանց հետ, ովքեր են մեզ միացել։ Մի խոսքով ընդհանուր առմամբ բավականին ոգևորիչ քայլերց է, հատկապես երբ տեսնում ենք, որ երեխաներն են մեզ միանում, իհարկե շատ հաճելի, շատ ոգևորիչ է։ Տիկին Գրիգորյան, նայեք, Երևան հասնելու համար ստեյցիան ձեզ մնացել է 2 կամ 3 օր։ Այդ ընթացքում ճանապարհին, որ մարդկանց եք հանդիպում, ինչ են ասում։ Տեսեք, նախ տարբեր գյուղերից մեզ ընդառաջ են գալիս, ինձ էլ գրում են, որ ես ինչ համայնքում ենք, ասեք, երբ եք հասնելու մեր համայնք, մենք էլ ընդառաջ կանք եւ ձեզ միանանք։ Ազդանշաններով մեքենաներից մարդիկ իրենց սատարումն են հայտնում, բռունցք են ցույց տալիս, այսինքն մեծ հաշվով այն ոգևորությունը, որ հիմա մեզ մոտ կա, ես տեսնում եմ նաեւ ժողովրդի մոտ։ Միասնականությունը ես տեսնում եմ, այս միասնական ընդհանուր հավաքական կամքով էլ դեպի Երևան են գնալու ամսի 1-ին, եւ մեր հայրենակիցներին ասում ենք, որ հատկապես ամսի 1-ին թող մեզ միանան։